Իրանի հետ հարաբերությունները ճշտելուց, կարգավորելուց հետո Իսրայելը անցնելու է Թուրքիային։ Որովհետև երբ որ Թուրքիան փորձում է այսպես թուրքական աշխարհի հեգեմոն դերակատար դառնալ Միջին Ասիայից մինչև Մերձավոր Արևելք եւ ավելի խորքեր, դա առաջացնում է տարբեր տեղերում գրգիռ քաղաքական առումով եւ հատկապես Խամասի, այսինքն Գազայի հատվածում Թուրքիայի մասնակցությունը, իսկ ավելի սրվեց գործընթացը նաեւ Սիրիայի հատվածում, երբ որ Թուրքիան փորձում է զորքեր մտցնել եւ Ջուլիանի իշխանության գալուց հետո Իսրայելը արդեն ակնհայտ զգաց իր անվտանգության համար վտանգ։ Այդ պետություններից մեկն է շատ քիչ աշխարհում, որ անվտանգության նկատմամբ շատ այսպես արագ արձագանք անող պետություններից մեկն է։ Ըստ էության մենք էլ ենք այդպիսին։